Տվել եք թե չեք տվել։ Մենք ասել ենք, որ մեր պատճառով գործընթացը Այսքան կգայք այս սարքը ձայնը արցակում։ մենք ասել ենք, որ մեր պատճառով գործընթացը չի տորպեդահարվի։ Ուղղակի չենք հասկանում այդ ինչա, չեք խոչընդոտի, որ Դավիթ Համբարձումյանի թեկնածությունը լինի, թե ոնց։ Եթե գա այնպիսի պահ, որ պիտի կայանա եւ մենակ մեր այդպես կոչված աջակցությունը պակասվելու, մենք աջակցենք, եթե այդպիսի պահ լինի։ Ասենք կարանք լինենք 53-54-րդ համարները ստորագրող օրինակի համար։ Այսինքն նույն պատասխանն եք տվել, ինչ որ Հայաստան Դաշինքի падգամավորները այն ժամանակ, որ ասում էին, եթե մենք պակասող լինի ձեզ։ Բացի պատասխան տալուց, առաջարկություններ են արել, որոնք իրանք պետք է քննարկեն։ Ինչ առաջարկության մասին է։ Այդ դեպքում մենք արդեն ուրիշ ձևի մոտեցում կցուցաբերենք։ Ինչ եք առաջարկում։ Լայնագույն կոնսոլիդացիա։ Դա ինչ նկատի ունեք դրա տակ։ Նկատի ունենք Հայաստան Դաշինք, նկատի ունենք Պատիմունեմ, նկատի ունենք մեր ձևով, նկատի ունենք Լևոն Տեր-Պետրոսյան, նկատի ունենք արտախորհրդարանական ուժեր։ Հիմա այդ դաշինքը դեռ չեք տեսնում, այսինքն առաջարկել եք կոնսոլիդացիա լինի, բայց իմպիչմենթի համար խորհրդարանական падգամավորների ձայներն են պետք։ Մեր ձևով Լևոն Պետք է շփոթել իշխանապողության հետ։ Մենք չենք պատրաստվում հանրապետական կուսակցությանը բերել իշխանության։ Մենք պատրաստվում ենք հանրապետական կուսակցության հետ եւ բոլոր մյուս քաղաքական ուժերի հետ Նիկոլ Փաշինյանին հեռացնել 6 ամսով քաղաքական ասպարեզից, որպեսզի 26 թվականին գնանք արդար մաքուր թափանցիկ կտրությունների։ Դա մեր նպատակը։ Այսինքն 6 ամսով ստեղծել հավասարակշռված կառավարություն, որ ոչ մեկը քաղաքական վերմակը չկարողանա քաշի իր վրա։ Դա իմպիչմենտի իմաստը այս կոնտեքստում հետեւաբար այն տարբերակը նախ չի աշխատի, իսկ լայն կոնսոլիդացիայի դեպքում նախ հնարավորությունը կա եւ ժողովուրդը հասկանա թե ինչ են ուզում։ Հա, բայց այդ կոնսոլիդացիան ոնց պիտի հենց անվստահության գործընթացին նպաստի խորհրդարանի ներսում։ Աջակցությունը բանով հանրային ճնշում պետք է կազմակերպել, առանց հանրային ճնշման չի լինի։ Իհարկե չի լինի, ո՞ւր կարող է առանց հանրային ճնշման։ Պարոն Ասլանյան, կիսում եք այդ նույն տեսակետները, հա։ Իհարկե, միանշանակ։